Պուտինի հետ հանդիպումից մեկ օր էլ չի անցել, բայց Ալիևը Ռուսաստանի դեմ պատերազմող երկրի ղեկավարին արդեն հասցրել է Բաքու հրավիրել։ Ուկրաինայում Ադրբեջանի դեսպան Սեյմուր Մարդալիևն է հայտնել, որ Ադրբեջանի նախագահը հրավեր նամակ է ուղարկել Զելենսկիին, նոյեմբերին կանչելով ՄԱԿ կլիմայի փոփոխության կոնֆերանսին։ Ֆոսֆորային ռումբերի դիմաց տոննաներով հումանիտար օգնություն է ուղարկել Ուկրաինային Ալիևը ռուս-ուկրաինական պատերազմի մեկնարկից ի վեր։ Վերջին անգամ այս տարվա փետրվարին Սումգայիթի տեխնոլոգիական պարկից էլեկտրասարքավորումների խմբականակ է ուղարկել Ուկրաինա որպես մարդասիրական օգնություն։ Ռուսաստանը ինտենսիվ գրոհներով ոչնչացրել էր Ուկրաինայի էներգետիկ համակարգը ձմեռվա կեսին առանց լույս թողնելով Ուկրաինայի բնակչությանը։ Տեղեկություններ կան, որ բացի հումանիտար օգնությունից Ադրբեջանը նաև զենք զինամթերք է ուղարկում Ուկրաինա։ Հիմա Ուկրաինան զենքի օգնություն է ընդունում ու մից պատահի ռազմաճակատում ծանրկացության մեջ հայտնված Զելենսկին անձամբ է խոստովանել, որ շտապ ռազմական նոր տեխնիկա է պետք պատերազմում հաղթելու համար։ Ինչպես Խարկով, այնպես էլ տարբեր քաղաքներ եւ համայնքներ պաշտպանության կարիք ունեն։ Մեր քաղաքները պատրիոտների կարիք ունեն։ Ես շնորհակալ եմ աշխարհում բոլորին, ովքեր պատրաստ են օգնել մեզ։ Վաշինգտոնի խոստացած 61 միլիարդ դոլարի ռազմական օգնությունը շուտով կավելանա նաև Գերմանիայի մոտ 4 միլիարդ եվրոյի աջակցությունը։ Չնայած Մոսկվայում պնդում են, որ օգնության փաթեթները իրավիճակ չեն փոխելու ռազմաճակատում։ Վաշինգտոնը մտադիր է Կիևի ռեժիմին հատկացնել գրեթե 61 միլիարդ դոլար կանխելու ուկրաինական զինված ուժերի տապալումը առաջնագծում։ Ռուսաստանի զինուժը կշարունակի լուծել հանձնարարված խնդիրները, քանի դեռ հատուկ գործողության նպատակներն ամբողջությամբ չեն իրականացվել։ Իդեպ Ռուսաստանի պաշտպանության նախարարը այսօր հրամայել է ուժեղացնել հարձակումները Ուկրաինայի լոգիստիկ կենտրոնների և արևմտյան զենքի պահեստավորման բազաների վրա։ Հասմիկ Սերոփյան, Հայլուր։